այս իշխանությունը չի հասկացել ինչ է կատարվում աշխարհում, չի հասկացել ինչ է կատարվում տարածաշրջանում եւ այս պետությունը տարել է աղետի, տարել է փլուզման։ Մենք ունենք ջախջախված անվտանգային համակարգ, որը վերականգնելու ուղղությամբ ինչ քայլեր ենք անում։ Միասում չի լինելու պատերազմ։ Պատկերացրեք զինծառայողի կարգավիճակը կամ իր մտորումները, երբ որ այս մարդը գիտի, որ իր մեջքին չկա պետություն։ Ինչի անել պատերազմ, երբ որ առանց պատերազմի շատ հեշտ ու հանգիստ ամեն ինչը ձեռքա բերում։ Միջանցքները, խաչմերուկները արդեն գծվում են շատ ավելի լուրջ բանակցությունների ընթացքում։ Եվ երբ որ վերակերում ասում ենք մենակ ենք, ինքը ճիշտ է ասում, եզակի բաներից է, որ այս իշխանությունը ճիշտ է ասում, մենակ են ձեր գործնեության, ձեր սխալների, ձեր ընթացի քաղաքականության արդյունքում։ Մենք խնդիր ունենք գաղափարական հասարակություն, գաղափարական բանակ ունենալու, սրանք իմ համար փոխկապակցված են, իհարկե ընդհանրապես չեն տարբերվում։ Պարտությունը շատ ծանր բան, շատ դժվար է լինել պարտության քաղաքացի, պարտության հասարակություն, պարտության ընդդիմություն, պարտության հանրային դեմքեր, շատ դժվար է։ Պարզվեց, որ Հայաստանում շատ հեշտ է լինել պարտության իշխանություն։ Միակ բանը, որ հեշտ է, դա պարտության իշխանությունն է։ Մենք անընդհատ ասում ենք, եթե այս իշխանությունը չլինի, շատ արագ կարելի անել, բայց ո՞նց անենք, որ այս իշխանությունը չլինի։ Այ սա է հարցը։ Ժամանակներ բարքեր։ Դիտեք շաբաթ ժամը 21-ին երկրի եթերում։